ընդունվում էի Պաշտպանության նախարարություն որպես սպա հոգեբան եւ ինձ անհրաժեշտ էր մասնագիտական վերապատրաստում եւ քանի որ Տիկին Մերաբյանին ճանաչում էի վաղուց, երևի 2006-7 թվականներից, շատ եմ սիրում Տիկին Մերաբյանին որպես մասնագետ, որպես մարդ, դրա համար ընտրել եմ Ժեստ հոգեբանական զինանոցը։ Անցել եմ անձնային աճ դասընթացը, որը նաև թրեյնինգ է, որը նաև իմ համար թերապիա է։ Դասընթացները անցել են հիասքանչ, շատ բան տվեց ինձ, այդ դասընթացները ինձ տվեցին ներդաշնակություն, իմ հոգու մեջ խաղաղություն, սեր, կյանքի նկատմամբ այլընտրանքային մոտեցումներ։ Այսօր իմ ենթակա անձնակազմը ավելի պատրաստված է, հոգեբանական առումով ավելի կայուն են եւ պատրաստ են իրենց առաջ դրած խնդիրը ցանկացած գնով կատարեն, դրա մեջ իր ներգործությունը ունի նաև Ժեստ հոգեբանական զինանոցը։